Սիրելի աղջիկներ, սիրելի հետևորդներ, ուզում եմ այսօր կույսվեմ մի հատ լայֆ հակով շիլակի վերաբերյալ։ Ինչ եմ ես փորձել, որից շատ գոհ եմ ու ուզում եմ դուք էլ իմանաք, դուք էլ կիրառեք դա։ Կոնկրետ սա ու սրա մասին է խոսքը։ Նատարակի մեջ ցույց է տամ, սրանց վերաբերյալ ես վիդեո նկարահանել եմ, կարող եք մտնել YouTube-ի անիմալիքում նայեք։ Ես ալից պատվիրված լաքերա, այս լաքերը իրանք որակով չի, բայց ինձ արդեն 1 տարի է, որ ասած ասած յոլա տանում է, հա։ Այս փուր քոլորները էլի լավն է, լիմոկ ֆիրման ընդհանրապես ինձ դուր չեկավ։ Բոլորը, որ պատվիրել եմ, կիսատ լցրած է, ոչ մեկ 5 մլ չի, կա կիսատը չէր, այսքան էր գույները, կար այսքան էր։ Այստեղ ամենաանվորը գույնը դեղինն է, որը հիմա իմ ձեռքերին տեսնում եք, սպիտակ գույնը։ Ես իմ դեղինը մուգ էր, ես սպիտակը խառնել եմ դեղինի հետ։ Ամենաանվորը գույներից նաև սա է, որ արդեն գիտեմ ոնց կարամ օգտագործեմ իրան։ Այս կոնկրետ այս տուփով լիլիկուտ սալ չպատվիրեք, ինքը շատ անվորակ է։ Հետո Հայաստանում ես տեսել եմ, որ շատ մատչելի է շիլակի լաքերը, 1000 դրամից սկսում է։ Սրանք վերջացնեմ, ես արդեն տենց եմ առնելու, գույները չեմ պատվիրելու այլ ալիում, ալից։ Իսկ ինչ վերաբերվում է կաուչուկ ու բազաներին, ես դա միանշանակ կպատվիրեմ ջումից, մենակ ջումում է շատ մատչելի։ Եվ ուրեմն այս color pop-երը, սա մի տարի առաջ եմ ես վիդեո նկարահանել, արագի մեջ խոսամ, ցույց տամ։ Այս color pop-երը բոլորը կիսատ էր լցված։ Սրա լավ կողմը ի՞նչն է, որ միանգամից այսքան գույնը պատվիրել էի, ինձ միանգամից ուղարկել էին, ապրանքը ուշ եկավ, փողնել հետ եկավ։ Բայց այսքան լաքերին վարձեմ 6500 դրամ, 7000 դրամը չէ լրան, մոտ 6000 դրամ էր։ Այս նու թող 7000 լինի կամ 8, 7 կամ չգիտեմ, գուսախ գույների առիթ կարծեմ 6000 դրամ էր, ես սրանք չեմ հիշում, հետը թե առանձին։ Մի խոսքով, ու երբ որ ես գույները ներկայացնում էի, ասեցի, որ իր մեջ բոլորն էլ կիսատ էր լցված, ու ասեցի, որ այս գույները ամենաշատը մի հատ կամ երկու անգամ կարինամ կսեմ, բայց չէ, ես իրանց շատ կարողանում եմ կսեմ, գույներ կա պիգմենտացիան լավն է, իրա մի տակ էլ եմ կարողանում կսեմ, շատ ջրիկ չի պինդա, ու իրան ես կարամ հաստատ 10 անգամից ավել է կսեմ։ Այստեղ բորդո գույներ ունեմ, որ ինձ էլ եմ կսե, կարմիր գույնն էլ, այս գույները ինձ էլ եմ կսե, հարևաններին էլ եմ կսե, ընկերուհիներին էլ եմ կսել, ու իրա մեջ դեռ կա, ես կարամ իրան կոնկրետ ինձ մոտ 5 անգամ ու ավել կսեմ։ Այն ժամանակ խափուսիկ էր, աշկաչապես ինձ խափեց, ես էլ սխալ տեղեկատվություն տվեցի, քանի որ շշերն է շատ փոքր էր, մեջն է կիսատ էր լցված, ես ասեցի, որ շատ երկար չի գնա, բայց արյուտես լավ էլ երկար գնում է։ Հիմա ճիշտ ասած ուզում եմ նոր գույներ առնեմ Հայաստանից, բայց որ առնեմ, սրանք էլ չեմ օգտագործելու, թափելու եմ, ափսոսա։ Բացի դա, սա երբ խորտ կտան վերցնեք, ես չեմ ասում, թե սրանք վատն են, գույներ կա շատ, ջրի կա, գույներ կա նորմալ է, նու եթե իրան 1000-ից 1 պիտի կսեք, արժե սենց փոքր սրվակներով պատվիրեք, չգնաք մեծ շշով վերցնեք, ու իմ դեպքում կոնկրետ միշտ ապրանքը ուշ ավալես, փողնել հետ ավալես, այդ առումով շատ լավ է։ Այդ որ ասեցի էլ չեմ պատվիրի, եվ իսուտ ասեցի, կարող է ինչ-որ գույներ, որ շատ քիչ եմ կսում, 1000-ից 1 եմ կսում, պատվիրեմ, ջումում էլ ասեղ չէր լինում, ալիում ես ընթաց կորոնա հետ կապված սաղ թանգացած, բան չեմ կարա ասեմ։ Այս լամպն էլ իմ դե լամպը չեկավ կորոնայի հետ կապված, տենց էլ չի գալիս, չգիտեմ արդեն ոնց պատվիրեմ, որ ապրանքը գա, դրա մասին առանձին հիմա կխոսեմ, հիմա արագ անցնեմ սրան, ինչ լայֆ հակի մասին էր խոսքը։ Ուրեմն ամենաանվորը գույները, այս color pop, այս ինչ ասին, սիկ սլայգո, սա ինչ է, մի խոսքով այս ֆիրման,
ես Լիլիքուտը, նոսալ աշատան որակ վիրմա, անվորակ գույն, բայց եստեղ նույն ես վիրմայից կա գույն, այնակ յասամանագույնը կա, բույտը լավ որակովա, կոնգրետ սրանց յասամանագույնը իրան իրեք շապատով էլ հանգիս մենումա։ Հիմա, մտքով ես անցավ նման բան փորձեմ ու արեցի, ինչ մեկ վիդյոն կարող մի քիչ երկար ստացվի, սիրելի աղջիկներ, բայց ուզում եմ ամեն բան ասեմ, ոչ մի բան բաց չթողնեմ, ուրեմն այս դեղին գույնը կսել էի մի ամիս առաջ, ու մի ամիս չէ խոփեցի, 20 օր առաջ կսել էի իրան, ու երկու օր է չմնաց, առաջի օրը անցավ, երկրորդ օրվանից արդեն ցլեպներ էր տալիս, ու գույնն էլ քանի որ ինձ շատ էր դուր եկել, և ուզում էի, դիզայնն էլ նույնն էի արել, ուզում էի մի քիչ երկար մնար, ափսոսս եկավ, զորով մոտ 5 օր, 5 թե 6 օր պահեցի, անհնար էր, բայց սաղ արդեն մաքրվել էր, թրել էր ծայրը, անմխիթար վիճակում էր, ստիպված մաքրեցի, բայց էլի նույն գույնն էի ուզում կսեմ, նու մտածեցի ինչ անեմ, որ լաքս մնա, նու մտածեցի ու արեցի ու չեմ փոշմանել, սա այստով միշտ այդպես եմ անելու, ուրեմն տեսեք ինչ արեցի, այս Ռոզալենդի վերաբերյալ ես վիդյո նկարահանել եմ, որ ինձ մատնահարդարը խորհուրդ էր տվել կաուչուկովի ռուբեր բազա վերցնեմ, որը որ թողնում է, որ նու ասում են դա չքվելու հետակապված, բայց կոնքրոտ իմ դեպքում ես փորձել եմ ես կաուչուկի բազաները իմ եղունքների վրա շատ երկար ամնում, այդ առումով ես երևի թե կարողա չգիտեմ, միշտ վերցնեմ ռուբեր բազա, որ եղունգիս վրա երկար մնա, նու քանի որ ես բազան եղունգի վրա երկար էր մնում, լաք ավելի լավ էր դիմանում, արի ուտես, որ ես անվորակ ինչա կոչվում լաքը, էլի իմ եղունգների վրա չկարողացավ մնա, ես ռուբեր բազայով, բայց դա ինձ թվում է ես միած սխալել եմ գործը, ես օգտագործել եմ այս փոշիներից, ես փոշի ինչքան օգտագործել եմ իմ եղունգի վրա լաքը լավ չի մնացել, նու մտածեցի բազան որակ յալա, արդեն բազան փորձել եմ մի քանի անգամ փոշին կպահի, բայց արդյոք փոշով ամրացում է արել, փոշին ինչքան անում եմ ավելի շուտ այունքներս թռնում ցլեպ տալիս, դե փոշին էլ ինչի է արել, որովհետև հյունները շատ էր բարակ է ու որակը վատացել է մի տարի անց մեջ շիլականելով, ուրեմն ինչ որոշեցի անեմ, լաքը մաքրելուց հետո նորից որոշեցի կսեմ դեղին գույնի իմ լաքը ու մտքով ես անցավ, որ փորձեմ, փորձը փորձանք չի, հա, այս ռուբեր բազայից մի երկու կաթիլ, ամբողջ տասմատներին կսելու համար երկու կաթիլ եմ արել, շատ չեմ արել, երկու կաթիլ այս բազայից եմ կաթացրել իմ լաքի հետ, խառնել եմ իրար ու կսել եմ եղունգներից, ուրեմն ամսի 15-ին եմ արել, այսօր 22-ն է, 22-ը արդեն վերջացավ համարյա, մի շաբաթ ու տեսեք ինչ լավ վիճակում եմ մնացել, ոչ մի ցրեպ չի տվել, ես լիքը տանը գործեր եմ արել, ափսեներ լվացա եւ այլն եւ այլն, միշտ իմ աջ ձեռքի այս երկու մատը միշտ թռնում է, կարող է հենց առաջի երկրորդ օրն էլ չմնար, բայց արի ուտես, որ շատ լավ է մնացել է, մենակ էստեղ եկած մասերն է, չա ֆոկուսը վատ ցույց տալիս, չգիտեմ, մի խոսքով, եթե ես երկու եղունգը մնացել է, դե պատկերացեք ինքը արդեն ինչքան որակյալ է դարձել, որովհետև կոնկրետ ես գույնը ես սկսել էի էլի մեկ օր հետո արդեն հենց կարելի ասել նույն օրը ես նկատեցի, որ արդեն ցլեպներ է տալիս, մեկ օր հետո իրան անհնար էր օգտագործել, հիմա այն աղջիկները, ովքեր ունեն տանը ոչ որակյալ գույներ, ես խորտ կտամ լավ որակի, նու ես նաև ես սպիտակը ընդհանրապես անվորակ գույն էր, իմ իջալոց նաև ես գույները շատ դժվարա չորանում, ես լամպիտակ մի քիչ երկար եմ չորացրել, բայց սրանից որ մի քիչ կաթացրեցի, դա էլ օգնեց, որ ավելի շուտ չորանա,
Այս գույները սպիտակը, դեղինը շատ կապրեսնի գույներ են։ Իմ լամպն է, որտեղ փոքրիկ լամպա, դժվար է չորացնում այս գույները կոնկրետ։ Նու չորացնում է, բայց կարող է նկատեք հանկարծ, եթե մի քիչ էլ հաստ կսածղնեք, ասենք այս մատի, այս ծայրը մի քիչ չորացած չլինի, հում լինի ու պլոկվի։ Հետո էլ վրան արդեն ինչ իրան ինչքան ուզում ես լամպի տակ դիտ, ինքը այդ մասը չի չորանում ու սաղ մատը փչանում է։ Չգիտեմ, ուրիշ ինչ կարելի ասել, կոնկրետ իմ ասելիքը սա է, խառնեք ռուբեր կաուչուկովի բազայի հետ, որակյալ բազայի հետ, այս բազան արժե 1500 դրամ, տարբեր վաճառողներ տարբեր գնով են վաճառում, ես սա պատվել եմ ջումից, ես պատվել եմ 1410 դրամով, քանի որ սանից հայրնել են շատ պատվիրում, եթե այդ պահին մտնում ես, որ դու պատվեր անես ու տեսնում ես, որ այնտեղ դրված է, կոնկրետ անունն է գրվում, այսինչ մարդը հայրից պատվիրել է, եթե մեկ ժամվա ընթացքում դուք է պատվիրեք, ապրանքը կլինի ձեզ համար, ասենք 1500 դրամի մեջ այդ ապրանքը 100 դրամ մաչելի, 1500-ը 1550-ն է մի խոսքով, ու ես իրան մաչելի եմ պատվիրել։ Ջումի ապրանքները շատ դժվար է գալիս կամ չի գալիս, կորչում է, ու ես ինձ պետք էր նաև տոպ, բայց ես վախեցա պատվիրեմ երկուսն էլ, որոշեցի պատվիրեմ փորձնական կգա, երկրորդն է կպատվիրեմ ու ես հիմա պատվել եմ նաև տոպը։ Տոպը գալուց հետո երևի իրան զապաս ամեկից մի հատ է կպատվիրեմ, որովհետև կոնկրետ սա, որ ինքը տեքստուրան պինդ է, ավելի շատ է գնում եղունգի վրա, իսկ այն ջրիկները մի կաթիլով 4-5 եղունգն է քսում էի։ Ահա, բացեցի, տեսեք, եթե կերևա, սա իմ կաուչուկովի բազանա, ես իրան երևի մի 3-4 անգամ եմ արդեն քսել, բայց ինքը շատ է գնում եղունգին, նու իրան հաստ եմ դնում նաև, բացի այդ կաուչուկի ու պնդության հաշվին, իրան մի կաթիլը մի եղունգ գնում է։ Իսկ այս ջրիկները, սրանք լավը չի, տոպեր էլի կարողանում եմ օգտագործեմ, բայց սրանք շատ վատն են, սա ընդհանրապես ջուրա, սա էլ է ջրիկ, բայց սրան նման չի։ Նու այս ֆիրման ես օգտագործել եմ, կոնկրետ հա ջրիկ է, բայց էլի եղունգների վրա երկու շաբաթ մնում է, բայց իրանով աշխատելը շատ դժվար է, սա եղունգների դես կողքերն է լցվում, մինչև լամպի տակ ուզում ես չորացնես, մի խոսքով շատ բարդ աշխատանք է լինում, մինչև սա կարողում ես օգտագործես, բայց այս ջրիկը ինձ նու մի հատը մի տարի գնում է, եթե կողքից էլի մարդ մուրթ եմ անում, 8 միլին մի հատը մի տարի գնում է, իսկ սա ինձ հաստատ երկար չի գնալու, որովհետև կոնկրետ նա եթե մի թաթախելով, մի կաթիլով 4 եղունգիս էլ կսում էի, սա ամեն կաթիլը մի եղունգ փակում է, իր այդ պնդության հաշվին, հա։ Այս սպիտակ գույնը, որ ամենակապրիզնի գույներից է, տակը ոնց որ չի մնացել, խառնել եմ այս դեղինի հետ, սպիտակը ինչքան կսել եմ, եղել է, որ չի չորացել, այս դեղինի հետ, իմ դեղին գույնը բավականին իմ ուզածը չէր, մի քիչ մկրություն ուներ, ես սպիտակ խառնեցի, ստացա իմ ուզած գույնը, այս ամբողջ սրվակի մեջ ես չեմ խառնել ռուբերը, առաջ անգամ եմ փորձում, մի հատ բճուր բանի վրա փորձեցի, հիմա սրա մեջը արդեն կարան պատրաստի դրանից կաթացնեմ ու հանգիստ օգտագործեմ, ուրեմն այս սրվակները իրանք պլաստմասի են, նու ինչ լայֆխակի մասին խոսում էի արդեն ասեցի, հիմա ասեմ մի փոքր, ճիշտ է վիդեոն արդեն 14 րոպե գնացել է, բայց իմ ասած լայֆխակը հետևյալն էր, կաուչուկովի բազան մի քիչ խառնել եմ լաքի հետ ու տվյալ լաքը ավելի երկար ամնացել, բայց հիմա քանի խոսում ենք մի քիչ շիլակի մասին խոսեմ, ինչ գիտեմ ես, էլի, ուրեմն սրանք
Կոնկրետ է սպիտակը ընդհանրապես մի օր է չէր մնում ու ինքը ճոկճկում էր։ Սպիտակը սրանց մեջ ամենաանվորագույնն գույն էր, շատ ջրիկ նաև ու չգիտեմ, ահա որ մի օր անգամ չէր մնում։ Նու ես որոշեցի, նու եթե դեղինն է չի մնում, դեղինը սա նման ահա որ չէր, բայց եթե դեղինն է չի մնում, սա չի մնում, խառնենք, տեսնենք ինչ կստացվի։ Խառնելուց հետո էլ արդեն այդ փորձարկումն արեցի ու շատ շատ հաջողված փորձ եղավ, այ շատ լավ ստացվեց։ Հիմա սրանք նաև ուդոմնիա, երբ որ ճանապարհում ես կամ քաղաքից քաղաք ես գնում, այնքան թեթև է, ոնց որ ոչ մի տեղ չզբաղացնի, շատ բուճուրիկ են իրանք։ Նաև բայց օգտագործելուց հարմար չի, երբ որ իրան այսպես ուզում ես վրցնիդ վրայից մի քիչ լակ մաքրես, ինքը ինձ պարկում է, ուզում անգնի, իսկ շուշի սրվակի մեջ շատ հեշտ է աշխատելը։ Հաջորդը մի բան էլ կա, որ լավ է, շուշի մեջից մինչև վերջ չես կարողանում լակ օգտագործել, սրա մեջից կարողանում եմ, իրան սիրուն կտրում եմ դանակով, շատ արագ հեշտ կտրվում է, կտրում եմ, լցնում ուրիշ շշի մեջ, կամ այդ արդեն եթե իրան դեմ օգտագործի, իրան օգտագործում եմ, պրծնում եմ, հեշտ ու հանգիստ, իրան ոչ մի բան չեմ թափում, մինչև վերջ օգտագործում, սիրուն այս մասը դանակով կտրում եմ, եթե պետք է ուրիշ սրվակի մեջ դատարկեմ կամ միքս անեմ, այդ եմ անում, եթե չէ իրան արդեն հանգիստ կարողանում եմ օգտագործեմ, կոնկրետ ծա արդեն վերջանում է, տակը մի պճուրը, ես սա հաստատ այդ սրվակով չեմ կարող օգտագործեմ, եթե իրան արդեն չկտրեմ, ահա, բայց օգտագործելուց շատ անհարմար է, եթե կոնկրետ ինքդ քեզ անում ես, չես կարողանում, շուշի սրվակները հարմար է, բայց սա անընդհատ թեքվում է, թափվում է, մի խոսքով այդ առումով անհարմար է։ Դե սրանք ես շատ մատչելի էի պատվիրել, հատը մի 300 դրամ էր լինում, բայց մեջն է կիսատ էր լցրած, կոնկրետ գույներ կա, որ շատ խիտ է, շատ պինդ տեքստուրա ունի ու իրան երկար եմ օգտագործում, նու սենց կարա խապուսիկ լինի, նայես ասես կիսատ է, ես չգիտեմ ինչա կիսատ եք է, բոլորը կիսատ եկավ, համ շիշն էր փոքր, համ ինքն է կիսատ եկավ, բայց այստեղ գույներ կա, օրինակ բորդոն կար, միրը, որ ես ինձ էլ եմ քսել, հարևաններին է, ընկերուհիներին էլ, դա դեռ ահագին է կա, ես դեռ կարամ ինձ մոտ 10 անգամ է քսեմ, այդքան իր այդ տեքստուրան պինդա ու լավն է, էլի կարամ ես իրան շատ քսեմ, բայց այս ջրիկ սպիտակը ես իրան մի 3 տակ պիտի քսեմ, որ լինի, իրան հաստատ երկար չեմ կարա քսեմ, կոնկրետ այս նույն ֆիրմաները տարբեր գույներ, տարբեր որակների էր, այստեղ ունեմ յասամանագույն, որ հաճախ իմ ձեռքին տեսել եք, այս 33 համարը, լիլիկուտից այս համարը, շատ որակով գույներ է, ես չգիտեմ ինչի դա կապված, բայց կոնկրետ յասամանագույնը, այստեղ կապույտ պիտի լինի, այս մուկ կապույտը, սրանք շատ որակով գույներ է, իսկ ինչ վերաբերվում արդեն սրանց, ասեցի, որ շատ անվորակ գույներ էր, բայց կարողացա սրա ճարն է տեսնեմ, մի կաթիլ, ոյ, կեղտոտվեցի, մի կաթիլ կաթացրեցի ռուբեր բազա, կաուչուկովի բազա, ռուբերը դա կաուչուկն է, կաուչուկովի բազա եւ իմ լաքը որակյալ դարձավ ու մինչեւ հիմա շատ լավ մնում է։ Երևի թե այսքանը, ես սրանք ասացի արդեն, մենակ ճանապարհելուց ու տեղ գնալուց այդ առումներով հարմար է, քո հետ վերցնես, որովհետև շատ տեղ չի զբաղացնում, նու այս գույնն էլ է շատ անվորակ գույն, այս լիլիկուտից եթե կտեսնեք, հանկարծ չպատվիրեք, շատ անվորակ գույներ է, բայց սրա հետը ես արդեն այդ բազայից կխառնեմ ու կարողանամ վերջացնեմ։ Այս լամպն է արդեն ինձ 1 տարի է յոլատարել է, սա ինձ արդեն 1 տարի է յոլատանում, կարանտինը ինձ սկսվել է, պատվիրում եմ, ոչ մի ապրանք չեկավ, փողերը հետ եկավ, ապրանքներ եկա, ալիում ընդհանրապես պատվիրելու չի, ապրանքի չափով դաստավ կայադրած, ջումում նորմալ լամպեր չկա, եթե ինչ-որ լամպ եկա, օձիվ չկա, որ գոնե տեսնես ինչ լավնա լավը չի, իսկ իբեյում
eBay-ից պատվիրեցի, eBay-ում էսենց խնդիր եղավ, ասեմ ովքեր չգիտեն։ Ապրանքը պատվիրեցի, մեկ շաբաթ անցել է, ապրանքս դեռ չեն ուղարկել, վաճառողն է լավը չէր, տենց գրել եմ, որ ինչի չեք ուղարկում, ասում է Հայաստան առաքում չունենք, ասում եմ բա որ չունեք, գումարս հետ ուղարկեք, կամ ապրանքի տակը ինչի չի նշած, որ Հայաստան առաքում չունեք, որ ապրանքը Հայաստան չի գալիս, այնտեղ նշված է, որ Հայաստան առաքում չունեն։ Մի խոսքով այնտեղ մի քիչ դվալ գործեր եղավ, բայց էլի փողն ուղարկեցին, մի դոլար պակաս, այդտեղ փոխանցելուց ինձանից մի դոլար չենջ անելուց ավել էր գնացել։ Հիմա ալի արդեն eBay-ից ինչ ապրանք պատվիրեմ, արդեն նու ալի, կոնկրետ ալիում, եթե Հայաստան չի գալիս, ապրանքի տակը նշված է, բայց eBay-ում տենց չի, այս կարանտին հետ կապված, ես պիտի նախորոք գրեմ վաճառողին, Հայաստան առաքում ունեք, չունեք, նոր ապրանքը պատվիրեմ, որ նորից ժամանակի ու դրամի կորուստ չունենամ, ընդել eBay-ում, իսկ eBay-ում այս հրաշք նյութը Ռոզալինդը շատ թանկ էր, ալիում չեմ տեսել, ճիշտն ասած, իսկ ջումում մի քանի վաճառողի մոտ է, կոնկրետ այս վաճառողից շատ մարդիկ են գնում, ու այս վաճառողի մոտ ամենամատ չէ լինա, 1550 դրամ, 1500 դրամ, զեղջերի ժամանակի 1400 դրամ, էդ էլ այդպես, սա էլ օծիվներում տեսել եմ, շատ մատնահարդարներ, ռուսական, հա, ռուս մատնահարդարներ, գրում են, որ արդեն չգիտեմ քանի անգամ են պատվիրում իրան, շատ լավնա, ուրիշ ապրանքներ իրանից շատ թանկա, բայց ռազմիցա չեն նկատե, ու սա խորհուրդ են տալիս, դրա համար ես էլ տենց օծիվները լավներ որոշեցի պատվիրեմ, ինձ էլ կակրաս պետք է ռուբեր կաուչուկովի բազա, ինձ ասեցի, որ մատնահարդարը խորհուրդ էր տվել, ու այդ մատնահարդարի արած շիլակը ամսից ավել մնում է, իրանից շատ գոհ են, ինքը խորհուրդ տվեց, որ կաուչուկովի բազան, չնայած որ ասում են, որ ճկվելու համար է, սա, եթե եղունգդ բարակ է, դրա համար են ասում, որ եթե ճկվի, ճաքեր չգնա, բայց ոչ մենակ դրա համար, կաուչուկը ինքը իրան նաև ավելի որակյալ է, քան մնացած բազաները։ Ես պատվիրեմ նաև սրա տոպը, էլի կաուչուկովի, կաուչուկից շատ գոհ եմ, ոչ մի անգամ իմ լաքը տենց երկար չի մնացել, ոնց որ կաուչուկի բազայի հետ, նաև ոչ մի անգամ ես այդքան արագ ու հեշտ չեմ աշխատել, ոնց որ սրա հետ, սրանք շատ ջրիկ են, սա սրաղը մի մատ ահագին պինդ է, բայց էլի կաուչուկովի չի ու այս մասերը լղզորվում է, կուտակվում է, էլի տենց իմ ուզած որակյալը չի։ Մի խոսքով, ջումից ապրանքները շատ դժվար են գալիս, բայց քանի որ այս վաճառողի ապրանքը մեկ ամսից հասավ, ես նաև պատվիրեցի տոպը, տոպը գալուց հետո արդեն սրանցից ամեկից երևի մի հատ էլ զապաս կպատվիրեմ, որովհետև շատ լավնա, շատ գոհ եմ ու իրան անընդհատ օգտագործում եմ, կոնկրետ ինձ թվում է մի հատը մի տարի կգնա, սա սրա նման չի, եթե սա ջրիկ է, սրա մի կաթիլը ամբողջ 4 եղունգներին գնում է, սա տենց չի, սրա մի կաթիլը մի եղունգի է գնում, կարող անգամ երկու կաթիլ գնա, որ մի քիչ հաստեսություն կսես, դրա համար սա ավելի շուտ ապրծնում, քան ես արդեն նկատում եմ, որ մի քիչ կիսատել եմ, էլի նենց լավոտ, լավ, մի երկու անգամ կսելով, դրա համար սա համեմատած սրանց այս ջրիկ տեսակին ավելի երկար է գնում, իսկ այս ֆիրման ես խորհուրդ չեմ տա պատվիրեք, նախ այս ֆիրմաները արդեն թանկացել է շատ, այնուամենայնիվ շատ էժաներ պատվիրել եմ, հետո ես դեռ նոր էի անում, ես չգիտեի լավն ու վատը, երկրորդ ես էլի իրանց մի ձև կօգտագործեմ, չգիտեմ, ինչ-որ բանի հետ խառնելով կամ մի քիչ սրանից խառնելով, դե ոնց ոչ իման չեմ թափելու, ամեն ինչ օգտագործելու եմ, բայց սրանք եթե շատ դժվար է ու ջրիկ է, չեմ կարողանում օգտագործեմ, կոնկրետսա որ ավելի որակյալ է, սա տենց չէ, բայց այս տոպը, հիմա ես տոպ սա եմ օգտագործում, արի ուտես, որ լավ է մնում է, տոպերից գոհ եմ, բայց սրա բլեսկ ավելի լավնա, քան սրա, չնայած ոչ մեկի բլեսկն ինձ տենց շատ դուր չի գալիս, կոնկրետ այս ֆիրմայի բլեսկի հետ կապված գրել են օծիվներում, որ շատ լավնա, շատ գոհ են, դա համար պատվիրել են, բայց սրանից գրել են, որ ջրիկա, դե տոպը հիմնականում բազայից ջրիկա լինում, բայց սրանց հետ կապված հակառակն է, տոպը պինդա, բազանը ջրիկ, էդ էլ այդպես, մի բան էլ ասեմ ու երևի վերջացնեմ, ես այս փոշիներից
որ օգտագործում եմ, օգտագործել եմ ու շատ դժգոհ եմ, նաև շատ մատնահարտարների հետ եմ խոսել, իրանք էլ են ասել, որ կատենց բան, փոշին, երբ որ ես օգտագործում եմ, լաքը երկար չի մնում, շուտ է թռնում, ցլեպ տալիս ծայրերը, միակ լավ բանը նաեւ, որ եղունգի վրայից ավելի փափուկ է դուրս գալիս, ես ֆրեզեր չունեմ, ես ացետոնով եմ հանում, այդ առումով սա շատ հեշտ էր դուրս գալիս, բայց ես խորհուրդ չեմ տա, անգամ ես որակյալ նյութի հետ սա փորձեցի, էլի երկար չմնաց, այս փոշու պատճառով սկսեց իմ եղունգները էլի ցլեպ տալ, դրա համար փոշին խորհուրդ չեմ տա, փոշին էլ ինչի կսեցի, որտեղ եղունգներս ացետոնով անդադ հանելուց ու մեկ տարի շարունակ շիլականելուց որակազրկվել է ու շատ բարակ է թխտիպես, որոշեցի սրանից անեմ հաստացնեմ, բայց այս անգամ սրանից չեմ արել, այս կաուչուկից եմ արել, ու այս կաուչուկ արի ուտես, որ էլի ինքը տիրապին տեքստուրայի շնորհիվ իմ եղունգներին բավականին հաստ տեսքատվե, չի ճկվում եղունգներս, նորմալ է, վերջ, երևի թե այսքանը, իմ ընդհանուր ասելիք նայեր, վիդյոն ստացվեց շատ երկար, արդեն 25 րոպե, երևի թե ես պիտի կարս-կարս վիդյո նկարահանեի, բայց եթե, չգիտեմ, գուցե ողոքողներ լինեն, ասեն ես ինչ երկար է վիդյոն, բայց ուզեցի ամեն ինչի մասին խոսեմ, հա, այս լաքերն էլ, նու Հայաստանում հիմա նայում եմ շատ էժան լաքեր կա, սրանք 300 դրամով էի պատվիրե, շատ մատչելի էր, ապրանքներն էս ախ ուշ եկավ, գումարները ինձ հետ եկավ, իրանց ուդոբնի է, եթե տեղից տեղից անդած շարժվում վերցնես, եվ սա, եվ սա, եթե քաքից քաք ես գնում, ճանապարհորդում ես, մի խոսքով շատ հարմար է ձեռքի տակ ունենալ, թեթևատեղ չի զբաղացնում, հա, Հայաստանում տեսել եմ արդեն շատ մատչելի շիլակեր կան, 1000 դրամից սկսված, ու երևի թե կսկսեմ նրանցից փորձել, սրանք բայց կվերջացնեմ, նոր նրանցից կվերցնեմ, որ սրանք ափսոսա չհնացնեմ, իսկ ինչ վերաբերվում է սրանց, սրանք խորդ կտան պատվիրեք, գույներ կան, այդ սպիտակներ, դեղիններ, մի խոսքով, որ շատ անվորակ են, գույներ կան շատ վորակյալ են, ու անգամ շատ խիտ են, իրան երկար կօգտագործես, նու 300 դրամն էլ դա տենց գումար չէլի սրա համար, բացի այդ էլ, եթե տվյալ գույնը, ես կոնկրետ սրանցից կպատվիրեմ այն ժամանակ, եթե տվյալ գույնը տենց հաճախակի չեմ օգտագործելու, ուղղակի ձեռքի տակ ուզում եմ ունենամ, սրանցից կպատվիրեմ, մեծ սրվակով չեմ պատվիրի, վերջ, ասելիքներ շատ կա, շելակի վերաբերյալ, ինչքան ասես լիք բաներ կա, բայց իմ ասելիքը սա էր, սրանց հետ ծանոթացրեցի, որ տենց խորդ չեմ տա պատվիրեք, մենակ տոպերն է, որ կարողանում եմ օգտագործեմ, սրանք էլ եմ օգտագործել, բայց ոնց ասեմ են, որ մի շան հալի, հա, մի ժամ ավելի երկար եմ արել, որովհետև սաղ խեսկում ասերով ծորացել, այնքը շատ ջրիկով, ոնց որ ջուր, վերջ, իսկ սա արդեն ինձ համար փրկություն էր, հաջողություն, ձեր կարծիքները կգրեք, եթե հարցեր ունեք, գրեք, ես անպայման կպատասխանեմ, իսկ սա, եթե սենց կարողանայեք տպավորություն լինի, որ որակյալ չի, ես 6 հատ լամպը պատկերացիք, որ չորացնում է լաքը, ու ես արդեն 1 տարի է, 1 տարուց ավել է, ես սրանով կարողանում եմ աշխատեմ, վերջ, հաջողություն, ծովեմ օգտակար վիդյո էր, երկար բարակ խոսելու համար եք կներեք,